Պիտի ապացուցեք աշխարհին, որ արժանի հետևորդն եք ձեր մեծերի, այն մեծերի, որոնք դեն շպրտելով ամեն ինչ ու զոհելով իրենց կյանքը, բարձրացրեցին ազատության դրոշը և ավետեցին աշխարհին, որ հատուցման ժամը հասել է, ցնցեցին հիմքը մարդկության ու հայտնեցին, որ չեն ցանկանում մնալ խաղալիք ուրիշների համար, այլ ուզում են իրենց արժանի տեղը գրավեն աշխարհում, ու ոխերիմ թշնամին դաժան թուրքը պատասխան տա իր գործած ոսրագործությունների համար։